Ծանրամարտիկները կեն։ Ծանր տեխնիկան մեծ բեռնատարից թեթև սրտով են իջեցնում։ Գյուղտեխնիկան Սյունիքի սահմանամերձ դարձած փոքրիկ կաղնուտ բնակավայր մեծ նպատակով է հասել։ Այստեղ պարապ, անմշակվող տարածք չպետք է մնա։ Հիմա բայց քիչ է մշակում, որս այս տեխնիկան եկա, փշո էր գալու ամեն մարտի այգի մշակելու։ Գյուղը հիմա մոտ 50 մշտական բնակիչ ունի, հիմնականում ավակսերնդից։ Բերք ու բարիք ստեղծելու ցանկություն միշտ է եղել, բահով գործանելու ուժներ պակասել։ Կառավարության կողմից է իրականացվում, ինչպես նաև համագործակցում ենք Աջակցություն Հայաստանի նախաձեռնության հետ, և նպատակը առանձին տնտեսություններին ուժեղացնելն է։ Կուժեղանան իրար օգնելով, 13 մոտոբլոկները գյուղի 13 ընտանիքի համար է, որոնք տեխնիկայից գլուխ են հանում։ Պայման էլ կա, երբ պետք է, պարտադիր ու անվճար օգնեն դրացուն, միայնակ կանանց տատիկ-պապիկներին։ Փոքր գյուղը, բոլորը մեկը-մեկը բարեկամ, ընկեր, ծանոթ։ Պայմանավորվածությունը պայմանագրով են հաստատում։ Առաջիկա 3 տարում գյուղ տեխնիկան գյուղից չպետք է դուրս գա, վաճառել արգելվում է։ 3 տարի անց արդեն դառնում են սեփականություն, տնորինվում ըստ հայեցողության։ Ծրագիրը մշակել իրականացվում է վարչապետի որոշմամբ ձևավորված Սյունիքի միջգերատեսչական աշխատանքային խումբը։ Մտքեր, գաղափարներ շատ ունեն, դրանք ամբողջացնում են գյուղացիների հետ քննարկումներից հետո։ Կաղնուտից բացի ևս 12 մոտոբլոկ անհրաժեշտ կցա սարքերով ներքին հանդեցիների համար է։ Շատ կարևոր էր, որ սա չընկալվի որպես օգնություն ինչ-որ, սա պիտի ընկալվեր որպես աջակցություն դեպի զարգացում տանող։ Գյուղացիների առաջարկով ու պահանջով նաև տնկիներ են բերվել։ 13, 14, 15. Խնձորի ընկույզի ու արքայանարնջի այգիները կնդլայնվեն, այստեղ նույնիսկ կիվի է աճում, այգեգործության համար կլիման նպաստավոր է։ Ցանկացած միրգ, տանձ, խնձոր, նուր, թուզ, մեղրի համեմատ տեղաստ։ Ներքին հանդը սահմանին ամենամոտ բնակավայրերից է։ Մարդկանց առօրյան փոխվել է, ամփոփոխը հայրենի գյուղում մնալու արարելու կամքն է։ Անվտանգության հետ կապված Պաշտպանության նախարարությունն էլ, ազգային անվտանգության զորքերն էլ տեղում են, հսկում են ու ոչ մի խնդիր առ այսօր չի առաջացել հանդիպ։ Ռոմանի նորատուն կայգին ադրբեջանական դիրքերից հիմա 200 մետր է հեռու։ Մատղաշն կուզենիների արմատները հատ-հատ պնդացնում է իր հողին պինդ կանգնելու, գյուղը շենացնելու վճիրը մտքում։